Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից. Տիկին Աղաքյան, մի հարցի հետ կապված կուզենք լսել նաև ձեր տեսակետը, տեսակ ազգային ժողովում ԿՊԱԿ-ների պահվածքը, մի պնդիմադիր ընդդիմության տեկնացու Էդգար Ղազարյանի ներկայացման օրը, լեզու տերքը կտրեմ, ակարձները տերքը կտրեմ, կապիտուլյացիան ուղեղումը տա, Այան ասուն, ահա այսպիսի բառերով հարձակվել էին Էդգար Ղազարյանի վրա, խնդրեմ ձեր գնահատականը կարծում հետևել եք, համեցեք։ Իհարկե հետևել եմ եւ այդտեղ ես հասկացա, որ ընդդիմությունը, ով որ միասնական ընդգնացու էր առաջադրել որպես Էդգար Ղազարյանին, կարծես որ ուղարկել էր ուղարկի թող ներվիացվել անտերի կարգավիճակով, իհարկե պարոն Ղազարյանը դիվանագիտական բարձր հմտություններ, կարողություններ ցուցաբերեց եւ նրանց լավ դաս տվեց, բայց ամեն դեպքում միասնականությունը աշխարհին եւ նաեւ այս քեմալական պայմանագրի մասնակիցներին ցույց տալու համար պետք է այսպեսին լիներ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի օրենք կանոնակարգով, համապատասխան կանոնակարգով սահմանված է, որ ոչ միայն մշտական հանձնաժողովների անդամ պատգամավորները իրավունք ունեին տեղում գտնվելու, այլ նաև այլ պատգամավորներ ևս, այդ տվյալ հանձնաժողովի անդամ չհանդիսացող պատգամավորները ևս իրավունք ունեին այնտեղ գտնվելու։ Այդ Հայաստան դաշինքից եւ պատիվ ունեմ դաշինքներից այդ մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի անդամները, նրանցից մեկը գտնվում էր գործողման մեջ, մյուսը իբրև թե վատառող չէր, չնայած նա երեկ եթերում էր եւ ամեն հստակ երևում էր, որ վատառող չէ։ Ո՞ւ մասին է խոսքը։ Արեքնաս Մանուկյանը, նա եթերում էր եւ ես տեսա, որ նա ի վիճակի է դնից դուրս գալու։ Լավ, ընդունենք, որ վատառող չէ եղել, իսկ մյուսները, ովքեր այդ Հայաստան դաշինքի պատգամավորներ էին, ինչու չէին գտնվում այդ հանձնաժողովի նիստին, սատարելու ընդդիմության միասնական թեկնածուին։ Արդյոք մենք իրավունք չունենք իմանալու, ես ինքս ընտրել եմ Հայաստան դաշինքին եւ կցանկանայի, որ Հայաստան դաշինքի պատգամավորները ներկայացված լինեին, համապատասխանորեն ներկայացնեին Էդգար Ղազարյանի թեկնածությունը եւ սատարեին մինչեւ վերջ։ Ոչ թե ուղակի ասեին, դե գիտեք, դե որ շատ եք խնդրում, առաջադրում ենք, բայց մենք չենք գալու ներկայացնենք, թող քեմալական պայմանագրի թմրամոլ անդամները լեզու կտրելով բան անեն, ասեն, որ լեզու ենք կտրելու, ասեն, որ աչքերը տենք հանելու, ասեն, որ քեզ էստեղ որպես ծահրածու են ուղարկել եւ հետեւից ոչ մի պատգամավոր ներկա չի գտնվում։ Ահա այս սարսափելի իրականության մեջ ենք։ Այ եթե մենք ընդդիմությունը կարողանա միասնական լինել, միասնականորեն իրականում պայքարել եւ հենց այդ օրը ցույց տրվել, որ եւ պատիվ ունեմը եւ Հայաստան դաշինքը երկուսն էլ իրենց պատգամավորների ներկայությամբ գտնվում էին Էդգար Ղազարյանին սատարելու համար, ապա քեմալական պայմանագրի այդ լակոտ լուկուտի լնգու լավազների վերաբերմունքը բոլորովին այլ կլիներ։ Չեմ ասում, թե կընտրեին, բնականաբար չէին ընտրի, բայց գոնե նման խուժանային խուլիգանական արարքներ եւ արտահայտություններ չէին իրենց թույլ տա։ Այսինքն կհասկանային, որ մարդու իրավունքների պաշտպանին ընդդիմության միասնական թեկնածուն ունի ողջ ընդդիմության սատարումը եւ հայության սատարումը, եւ ստիպված կլինեին առերեսվել այդ իրականության հետ, եւ եթե էլ ավելի լավ կազմակերպվեր, կարողանային բոլորս լինել ազգային ժողովի բակում եւ ժողովուրդն էլ ցույց կտար, որ այո, մենք սատարում ենք Էդգար Ղազարյանի թեկնածությանը եւ Էդգար Ղազարյանը կլիներ այսօր Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանը։ Մենք ամենուրեք առերեսվում ենք ոտնահարված իրավունքների հետ հայաստանի քաղաքացիների, իսկ ովքեր են ոտնահարում մեր իրավունքները, իհարկե ոտնահարում են քեմալական պայմանագիր խումտայի ներկայացուցիչները։ Բնականաբար նրանց կողմից առաջադրված եւ նրանց կողմից ընտրված տեխնացուն պաշտպանելու են նրանց շահերը եւ ոչ թե Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացիների շահերը։ Եվ մենք խնդիր ունենք ունենալու այնպիսի մարդու իրավունքների պաշտպան Հայաստանի Հանրապետությունում, որի համար կարևոր կլիներ յուրաքանչյուր հայ մարդու իրավունքների պաշտպանությունը, եւ ով ունի անցած փորձ, իր ստանձնած բոլոր պաշտոններում դրսեւորել է նվիրվածություն, արժանապատվություն, չափազսպվածություն եւ Հայաստանի Հանրապետության բարձրագույն նաեւ բարձրագույն շնորհակալագրերի է արժանացել, եւ որ իր պատասխանատվության, պատասխանատվության, զսպվածության, նվիրվածության համար։
Naiev uzum am pastel, vor bați aina amenit vor ies anzap argumem, Edgar Hazariani anză irker parov, naiev ain pastel vor na zâmbel, mețațel, evdastiar, acvele Ferdinand Hazariani în Danicum, sa arten asu, hosume ain masin, vor parta voreing, satare la smartu tehnatuțiune, vor vor charbet, ciurgiură, uvarche, ciurlet snelov, chemalacan paimana irhunta irahatim. Sa amoter, e bolor patca magurnele, chiar caro e înaintea cât nu vei baita înaintea ce înghe, ai sa amot nu tuc nu nahatică, naiev irense uhuvum. Urpes irense satarați, ierpemni, hai sta nihana petiția în cahacații.